վերադառնալու ենք Արցախ աշխարհ, որքան էլ այն շատերի համար լինի բեռ, լինի հոգնություն, ուրեմն այդ բեռը հենց իրենք են իրենց համար եւ մեզ բոլորիս համար, մեր արժանապատվության համար, մեր գոյության համար։ Վերադառնալու ենք այո Շուշի, վերադառնալու ենք այլևս այսօր գոնե գլխատված, ղազանչեցված Սուրբ ամենափրկիչ հենց անունը իր վրա ամենափրկող եկեղեցին։ Վերադառնալու ենք վրեժի զգացումով։ Մեր օրերին խաղաղություն չկա եւ չի է լինելու։ Խաղաղություն ոչ միայն արտաքին թշնամուց, խաղաղություն մեր ներսի թշնամուց, խաղաղություն մեր հոգու թշնամուց, մեզ վախեցնող պատերազմով այլ ընտրանքը դարձնում են անպատիվ, անգո, ստորացնող, նվաստացնող խաղաղությունը։ Ո՞վ է ուզում այդ խաղաղությունը։ Այո, մեր խոսքը առավոտ թե գիշեր, քնելիս թե արթնանալիս, եթե ոչ բարձրաձայն, ապա մեր մտքում ու հոգիներում դիլինի այդ սրբազան բառը՝ վրեժ, վրեժ եւ վրեժ, որ երբեք չի դադարելու հնչել, մինչեւ մեր արժանապատվության ամբողջության վերականգնումը։ Սա մեր կյանքի ուղին է, կամ մենք ապրելու ենք հավաքական իմաստով պատվով, կամ շարունակելու ենք մեր գոյությունը անպատիվ ներկայությամբ այս արևի տակ։ Եվ Աստված էլ մեզանից իր ձեռքը վերցնելու է վերջնականապես։ Կամ մեկը, որ չի ուզում վերադառնալ Շուշի, կամ մեկը, որ չգիտի նաև դրա ճանապարհը, այդ ճանապարհը զոհաբերության ճանապարհը։ Այո, գողացել են մեր անցյալը, այո, ամեն օր սպանում են մեր ներկան, բայց այս ճանապարհով մենք ոչ միայն թույլ չենք տալու կորստյան մատնել մեր ամբողջ ապագան, այլ նաև վերականգնելու ենք այդ կյանքը, որ առավել կյանք ունենանք, ինչպես ասում է մեր Տերը։